բացարձակ միասնության թևերին, ինչ ակնկալիքներով եք այդ միասնությունը կազմել եւ առհասարակ ընտրություններից դուք ինչ ակնկալիք ունեք, ի սպասումներ կան այս ընտրություններին, հաշվի առնելով որ 21-ի ընտրություններից հետո ընդդիմությունը պատրաստ աշտակի առջև կանգնեց, հիմա կարող է կրկնվել նույն իրավիճակը եւ դեժավյու ապրել։ Նախ ողջունում եմ ձեզ բոլորիդ մեր այս միջոցառմանը, սա շատ կարևոր միջոցառում է մեզ համար, ըստ էության մեր հանրային մեկնարկն ենք տալիս եւ մենք Շան դաշինքը եւ միասնության թևերը համագործակցության հուշագիր ստորագրել են դեռևս նախորդ տարվանից, միտված լինելով գնալ ընտրությունների եւ այսօր կարելի է ասել նաեւ ազդարելու ենք այդ փուլը։ Եվ այո, մենք նպատակ ունենք իրապես ստանալ միասնության թևերը, միասնության գաղափարը եւ փորձենք հենց այդ բեկումը մտցնել, ինչը չի եղել 21 թվականին եւ հույս ունենք, որ 2031 թվականին լրագրողները չեն խոսի այդ ուժերի հետ ու ասելով, որ 26 թվականի ուժերը կոտրած տաշտակի առաջ մնացին։ Մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի չկրկնվի 21 թվականի սցենարը։ Պետք է նաև նշեմ, որ ցավոք ամեն ինչ չի, որ մեզնով է միայն պայմանավորված, քաղաքական դաշտում վերադասավորված կամ դասավորված ուժերը պետք է ունենան այդ գիտակցությունը եւ երբ լինի համընդհանուր գիտակցություն, որ պետք է թույլ չտալ 21 թվականի կրկնողությունը վստահաբար հաջողություններ լինելու։ Տեսեք Շահեն, երբ որ ընդդիմությունը խոսում է ընտրությունների մասին, շատ հաճախ իրենք էլ խոստովանում են, որ որևիցե մի ընդդիմադիր ուժին հնարավոր չի միանձնա դառնալ իշխանություն։ Իշխանությունն էլ ասում է, որ ամեն դեպքում ինքը բացարձակ մեծամասնության է գնում, սահմանադրական մեծամասնության եւ ներկայացնում է, որ ընդդիմադիրների միավորումը հետընտրական վատ բան է, ասում են ամեն ձև կանխելու են Գյումրի երկու սցենարը եւ այլն։ Դուք ինչպես եք վերաբերում այս հանգամանքին, եթե հնարավոր չլինի ձեր քաղաքական միավորմանը բացարձակ մեծամասնության գնալ, պատրաստ եք ձեր ձայներով վարչապետ ապահովել այն ընդդիմադիր ուժին, ով ամենաշատ ձայները կհավաքի։ Մենք գնում ենք հնարավոր ամենաբարձր ցուցանիշներ ունենալու, տոկոսները հավաքելու եւ ժողովուրդը որոշի, որ ուժերը որտեղ պետք է լինեն պարլամենտում, պարլամենտից դուրս, թե կառավարական սենյակներում եւ այդ ժամանակ որ մենք արդեն խոսենք որոշ ներկայացնենք մեր Քոչարյանի թիմը ամենաշատ ընդդիմադիրների ձայն հավաքի իրենք աջակցեք դառնավարչապետ։ Մեր դիրքորոշումներում հստակ ենք, մենք ոչ մի կերպ չենք ուզում ոչ ներկայի պահպանումը եւ ոչ անցյալի վերադարձը։ Մենք արդեն հոգնել ենք այդ փակ շղթայից, մենք պետք է դուրս գանք եւ այո, հայ ժողովուրդը ունի այն ներուժը ապագային միտված ուժերին ընտրելու եւ տեղափոխելու թե պարլամենտ եւ թե կառավարություն եւ այս հարցերը բնականաբար հստակ են մեր մոտ ոչ անցյալին եւ ոչ ներկային ու դա այսպես միահյուսված իրար հետ գնում են հայ ժողովուրդը պետք է ընտրություն կատարի ապագայի եւ իրական ապագայի միջեւ պայքարը կատաղի է լինելու մենք տեսնում ենք որ Փաշինյանը իր ամբողջ այսպես վարչական լծակներով ուրախ ավտոբուսով արդեն իսկ չնայած անունն ուրիշ բան են դնում բայց արդեն իսկ քարոզարշավը սկսել է եւ դեռ ավելի վաղ էր սկսել ինչով եք դուք տարբերվելու եւ նաեւ հիմնականում հնչում են շատ պոպուլիստական առաջարկություններ այդ մրցակցությանը ինչպես եք դիմանալու Շատ տեղին է հարցը ճիշտն ասած, որովհետև մենք մշտապես խոսում ենք, որ մեր ազնվության եւ այլ արժեքների ձեռքը, այսպես ասած, ճակերտներով կրակն ենք ընկել, որովհետև մենք պոպուլիստական խոսքեր չենք կարողանում ասել, ցանկացած խոսք եւ միտք ինչը որ հնչած է, ունի իր գիտական եւ բարոյական բոլոր արժանորմատիվային հենքերը եւ այո մեզ համար շատ դժվար է լինելու բայց մենք այդ հույսն ունենք որ ի վերջո հայ հասարակությունը կընտրի եւ ոչ թե սուտ խոստումները պոպուլիստական խոստումները կամ խոսքերը այլ կընտրի մարդկանց որոնք ազնիվ են որոնք արդար են եւ խոստումները էլ մեծ հաշվով չեն տալիս Այսինքն որն է անվտանգային առումով ձեր առաջարկը, քանի որ այս իշխանությունները գիտեք գնում են ընտրության խաղաղություն ենք բերել, երկրին ազատություն, սուվերենություն ենք բերել խոսույթով, հիմա դուք որ գաք իշխանության Սև լճի, ասում են ջերմուկի հատվածից դուրս եք քշելու արդյոք թշնամուն, ինչ եք դուք առհասարակ անելու։ Մենք առաջիկայում կունենանք մեր համագումարը քաղաքական գնահատականներ տալու եւ մեր ծրագրերը ներկայացնելու իմաստով, եկեք այս բոլորի մասին խոսենք հենց այդ համագումարի ժամանակ, դա առաջիկայում մեկ ամսվա ընթացքում մենք պետք է իրականացնենք, բայց մի բան թող ինձանից փորձեմ պաշտպանել Հայաստանի անկախությունը եւ մնացած բաները, տեսնենք ով որտեղ կհայտնվի։ Իսկ ձեր հայրը ինչ դիրքորոշում ունի, որևէ կերպ այսպես մասնակցելու է քարոզարշավին թե չէ, որովհետև ձեր հայրը միշտ կոշտ քննադատության է ենթարկել գրեթե բոլոր ուժերին
Ընդհանրապես ինչ մասնակցություն է ունենալու։ Այդ մասնակցության ձևաչափի մասին նույնպես խոսենք առաջիկայում, շնորհակալ եմ շատ։ Ձեր խոսքից ճիշտ ենք հասկանում, որ ընդդիմադիր ուժերը պատրաստ չեն իրենց բոլոր տարաձայնությունները մի կողմ դնելու հանրային գաղափարի, որ օրվա իշխանությունները չվերարտադրեն։ Այդպես միանշանակ չասենք, որ բոլորը պատրաստ չեն, գիտենք ուժեր, որոնք պատրաստ չեն, գիտենք ուժեր, որոնք պատրաստ են, գիտենք ուժեր, ովքեր որ պատրաստ չեն եւ գնում են ինքնուրույն մասնակցության վտանգելով եւ դառնալով հնարավորություն այդ ձեն փոշիացման իմաստով, եւ տեսել ենք ուժեր, ովքեր որ դաշինք չեն ձևավորել եւ հայտարարել են, որ չեն մասնակցելու ընտրություններին։ Այսինքն ընդդիմադիր դաշտը միատար չի, միասեռ չի, տարբեր այսպես բլոկավորումներ գոյություն ունեն եւ հույս ունեմ, որ ի վերջո կհաղթի այն տրամաբանությունը եւ այն ազնիվ մղումները եւ քաղաքական ընդդիմադիր դաշտը բնականաբար Արդյոք այդ պատճառով չի, որ Նիկոլ Փաշինյանը կրկին վերարտադրվում է 21 թվականին, արդեն 26 թվականին։ Նիկոլ Փաշինյանը գործում է հին հայտնի սկզբունքով բաժանիր որտիրես։ Մասնատում է, բաժանում 1000 մասի եւ փորձում է դրա հիման վրա նորից վերարտադրվել։ Եվ նորմալ եմ համարում Նիկոլ Փաշինյանի այդ հրետորաբանությունը, որ գնում են միանգամից մեծամասնություն ձևավորելու, որովհետեւ բոլոր իշխանություններն էլ միշտ նման հայտարարություններ անում են, տարբերություններ չեմ տեսնում։ Շնորհակալ եմ։ Այսօր եմ շնորհակալ։